Ստեփան Ակերտի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի 20-ամյա գործունեությունն արժանի է գնահատման։ Ըստ քաղաքապետ Սուրեն Գրիգորյանի, մատաղ սերնդի դաստիարակությունը մեր երկրի համար ռազմավարական նշանակություն ունի, իսկ դրանում անուրանալի է կենտրոնի աշխատակիցների ներդրումը։ Իշխանությունները պայմանները ստեղծել են, որպեսզի ձեր կենտրոնը կոլեկտիվը կարողանա էֆեկտիվ աշխատել մեր երեխաների դաստիարակության գործում, սա իսկապես հաճելի երևույթ է։ Քաղաքապետ Սուրեն Գրիգորյանը բարձր գնահատեց ստեղծագործական կենտրոնի մանկավարժների ունեցած ավանդը երեխաների գեղագիտական ու հայեցի դաստիարակման գործում։ Մատաղ սերնդի ճիշտ դաստիարակության նրանց ստեղծագործական ունակությունների զարգացման գործում ունեցած վաստակի և գործնեության 20-ամյակի արդիվ քաղաքապետի կողմից պատվո գրերի ու նվերների արժանացան ստեղծագործական կենտրոնի մի խումբ աշխատակիցներ ու մանկավարժներ։ Հարթ չի եղել կենտրոնի անցած 20-ամյա ճանապարհը, սակայն անտեսելով բոլոր դժվարությունները, մանկավարժները ոչինչ չեն խնայել գեղագիտական ճիշտ դաստիարակության առումով։ Մենք շատ մեծ հաջողություններ ենք ունեցել թե Արցախում, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Խոստանում ենք, որ այսուհետև պետք է աշխատենք ավելի լավ, որովհետև մեր 20-ամյակի առիթով մեր պետությունը մեծ գնահատական է տվել մեր աշխատանքին, պարտավորացնում է պետք է ավելի լավ աշխատել։ Ստեփանակերտի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի սաների թիվն այսօր գերազանցում է 1200-ի սահմանը, նրանց ուսուսմանն է լծված 75 մանկավարժ։ 20-րդ տարեդարձի կապակցությամբ, ինչպես նաև հիմնարկի կայացման ճանապարհին ունեցած մեծ վաստակի, մատաղ սերնդի նախասիրությունների զարգացման, նրանց ճիշտ ու հայեցի դաստիարակության բնագավառում ցուցաբերած իր օրինակ դերակատարության համար ստեղծագործական կենտրոնի մի խումբ մանկավարժներ տնօրեն Լյուդմիլա Վարսեղյանի գլխավորությամբ, նաև Ստեփանակերտի քաղաքապետարանի կուրթության և սպորտի բաժնի պետ Կարլե Մարկարյանի կողմից արժանացան շնորհակալագրերի, պատվոգրերի և խրախուսական նվերների։ Մանկապատանական ստեղծագործական կենտրոնը այնինչ դժվարին ճանապարհ անցել է առ այսօր, բոլորին տեղյակ եմ, սկսած այն, որ քանի տեղ է փոխվել, միջև ունեցել է սեփական տանիք, բայց կասեի, ինչքան պայմանները դժվարացել են, այնքան ավելի նվիրումով են աշխատել, և կասեի, միգուցե հենց այդ նվիրումի արդյունքն է, որ այսօր մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնը աչքի ընկնում իր մեծ հաջողություններով։ Գենադի Երեմյան, Սամվել Սահյան, օր։